Անտառում ամպից ֆեններ կային, կապույտ մշուշներ կային անտառում։ Օրոր էր ասում աշրուն անտառին, բայց դեռ անտառի քունը չէր տանում։ Շշուկներ կային անտառում այնքան, եւ խոնավ, խոնավ բուրմունքներ կային։ Իրար փաթաթված ստվերու կածան ու հետքեր, հետքեր, հետքեր մարդկային։ Եղյամն էր սունգի գլուխն արծաթում, մրսում էր կարծես վայրի նշանին։ Հանգստանում էր հողմը բացատում ականջն ամպրոպի աստանշանին։ Եղնիկի հորթը մամուրը դնչին թրչում էր իր մոր բառաչի վրա, և որսկանը թաց խոտերի միջին կորած հետքերն էր որոնում նրա։ Փայտատը հին երկն էր կրկնում, և տաք սղոցն իր գյուղում էր կրկին։ Թեղին անտարբեր ականջ էր դնում տապալված կաղնող խուլ հառաչանքին։ Անտառապահի տնակի առաջ խարոկն իր խաղաղ ծուխն էր ծածանում, և խարոկի մոտ եղնին կանաչ սոճու հետ սիրով զրույց էր անում։ Անտառում խորին խորհուրդներ կային, և արձանգանքներ կային անտառում։ Օրոր էր ասում աշունն անտառին, սակայն անտառի քունը չէր տանում։